Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ցեզի սիրելի արազատներ, բարիլույս սեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր հայաստանյա ցարակելական մեր Սուրբ եկեղեցին գեհիշադագե այն անմեղ Պետրեհեմի մանուկները, որոնք իրենց ցանկով ապահովեցին Աստուծո որդին Հիսուս մանուկի ֆիզիկական ցանկը։ Կգարտանք Մատթեոսի ավետարանի 2-րդ գլխուն մեջ, թե ինչպես երբ արևելքեն մոքեր եկան Հիսուսի ծննդյան ժամանակ երկրբակելու նորածին թագավորին, եկան Երուսաղեմ եւ հանդիպեցան Հերովդես մեծ թագավորին։ Հերովդես մեծ թագավոր երբ լսեց նորածին թագավորին ծննդյան մասին, ինք եւ ամբողջ Երուսաղեմը խռովեցան։ Եվ սատանայական թիվային իր միտքով ուզեց հասկանալ մոքերեն, թե ուր է ծնած այդ մանուկը։ Եվ երբ որ քահանաներուն հարցուցին, քահանաները ասին, որ Պետրեհեմի մեջ պիտի ծնի։ Եվ Հերովդեսը խորամանկությամբ մոքերուն ասավ. Կացեք, կդեք այդ մանուկը, երկրբակեցեք անոր եւ վերադարձեք ինձ իմ մոդս հետո, ինձյալ դերյակ բահեցեք, որ ուր ծնած է, որբեսի ես այ երթամ իմ հարկանքի դուրքս մատուցանեմ եւ երկրբակեմ նորածին թագավորին։ Սակայն Հերովդեսի չար մտայնությունը Աստված գիտե, մարդ անգամ եթե չգիտնա, Աստված գիտե։ Եվ իսկապես երբ մոքերը կացին ու կդան Պետրեհեմի մեջ նորածին արքան Հիսուս Քրիստոսը ու երկրբակեցին անոր, սակայն Աստուծո հրեշտակը անոնց երազի մեջ երևցավ եւ արգելեց, որ Երուսաղեմ վերադառնան, այլ ուրիշ ճանապարհով անոնք իդ իրենց երկիրները վերադարձան։ Եվ Հերովդես տեսնելով, որ խապվեցավ մոքերուն գոմե եւ մոքերը չվերադարձան իր մոտ, հրաման հանեց։ Կգարտանք Մատթեոսի ավետարանի 12-րդ գլխու 16-18 համարներու մեջ, հրաման հանեց, որ Պետրեհեմի մեջ եւ անոր շրջակա վայրերու մեջ 2 տարեկանեն վար ինչ որ նորածին երեխաներ կան, սպանեն անկութորեն։ Հերովդես մեծը սիրելներ բապության մեջ իսկապես որ շատ անկութ թագավոր եղած է։ Անիգա նույնիսկ սպանած է իր 3 զավակները եւ գինը։ Եվ ամենեն ահավորը, երբ այս ամեղ Պետրեհեմի մանուկները գոտորեց։ Թեև Աստվածաշունչի մեջ անոնց թիվի մասին չի խոսվիր, բայց հույն եկեղեցվո ուրեմն վարկապանության մեջ անոնց թիվը գահաշվի, գամրվի 14000-ի։ Ասորական աղբյուրներու համաձայն 65000-ի, իսկ ղբտական ուրեմն եկեղեցվո մեջ, ղբտի եկեղեցվո դոնացույցի մեջ 144000-ի կհասնի։ Այլ խոսքով մեծ եղած է անոնց այդ մանուկներուն, գոդորված մանուկներուն թիվը։ Եվ ես այս տարվա հունվարին, երբ այցելեցի Պետրեհեմ, առաջին անգամ լալով դեսա սիրելներ Հիսուսի քարայրին գողքին հունական եկեղեցվո ուրեմն մեկ քարայրին մեջ, ուր որ հունական վանք եւ եկեղեցի այսօր կառուցված է, այդ Պետրեհեմի մանուկներու ոսկորները։ Առաջին անգամ երբ տեսա, հոգիս խռովեցավ։ Եվ իսկապես Քրիստոսի ծննդյան այդ ուրախարար ավետիսին եւ որ հաջորդեց այս սոսկալի քուժը, Երեմիա մարգարեին բերնով Մատթեոս ավետարանիչ հետևյալը գսե. Քուժը լսվեցավ Ռամայի մեջ, ողբ հեծեծանք եւ լացուգոց թարնակին։ Ռաքել իր զավակներուն համար գուլար եւ մխիթարվիլ չեր ուզեր, քանի այլևս անոնք չգային։ Երեմիայի մարգարեության 31-րդ գլխու 15-րդ համարեն առնված է այս խոսքերը։ Տեսեք սիրելներ, Հերովդեսի անկթությունը։ Հերովդեսը անշուշտ Աստուծո կողմէ ահավոր բադիժ ստացավ։ Այնպիսի հիվանդություն ունեցավ, որ Հերովդեսը անստասպան եղավ,
քալարվեցան իր աղիքները։ Եվ Հերովդեսը երևակայեցեք սիրելիներ գիտեր, որ ոչ ոք պիտի լար իր մահվան ժամանակ, որովհետև ինքը այնքան անկտությամբ մարդիկը սպանած է, շատերը սպանած է, գասկածամիտ եղած է, իր հարազատները սպանած է, իր զավակները, իր գինը սպանած է, ինչպես ասի։ Երևակայեցեք, որ պատվիրեց, որ երբ ինք մահանա, այդ ժամանակ նաև բազմաթիվ մարդիկ չարտվին, որբեսի այդ մարդոց համար սուկ ըլա իր մահվան օրը, եւ ասեմ, որ Հերովդեսի ժամանակ սկացին մարդիկ։ Այդքան անկուտ անաստված մեկ եղած է։ Եվ իր սերունդներն ալ այդպես եղած են։ Իր զավակի ժամանակ էր, որ Հերովդես Ագրիպասի ժամանակ, որ Հովանես Մկրտիչ գլխատվեցավ, Հիսուս հայրիկը խաչվեցավ։ Անոր թորնիկին ժամանակն էր սիրելներ, որ Հովանես Արաքյալի եղբայրը Հակոբոս Արաքյալը նահատակվեցավ։ Տեսեք Հերովդեսի այս անկտությունը, բայց մանավանդ սիրելիներ, Հերովդես գիտեր, որ Աստված Մովսեսի եւ մարգարեներուն բերնով խոստացած էր, որ Մեսիան պիտի գար եւ փրկեր ազգը։ Սակայն իր նորահաստատ թագավորությունը իր ընտանիքին համար Հերովդես թեմ ելավ Սուրբ Գիրքի խոսքերուն, թեմ ելավ Աստուծո եւ ուզեց սպանել Մեսիան եւ այդ անկտությունը արավ։ Սակայն ինչալ բադահին, ինչալ բադահի սիրելներ, ինչալ բադահած են, Աստուծո ծրագիրը միշտ հաջողած է։ Հերովդես չգրծավ Մեսիանը սպանել, որովհետև Աստծո հրեշտակը Հայրովսեփին երևցավ եւ ըսավ երազի մեջ եւ ըսավ առ մանուկի եւ անոր մայրը եւ Եգիպտոս փախիր։ Եվ այնտեղ մնացին Եգիպտոս, մինչեւ որ Հերովդես մեռավ եւ ապա ետ վերադարձան Եգիպտոսեն։ Աստուծո թիմած ոչ մեկը գրնա արկել անել։ Եվ հագարակ անոր որ սիրելներ այս ամմեղ մանուկները մահացան, սակայն անոնք առաջին վկաներ եղան Քրիստոսի։ Առաջին մարտիրոսներ եղան։ Մեկ դարբերությամբ մյուս նահատակներեն, որ ասոնք սիրելներ անկիդագից էին, իրենց արյունը թափեցին ապահովելու համար ֆիզիկապես Աստուծո որդին աշխարի վրա մնալը։ Իսկ մյուս նահատակները Աստուծո որդին փերած հավիտենական կյանքին համար նահատակվեցան։ Եվ հետաքրքրական է, որ հայտնություն ովանու քրքի 14-րդ գլխու մեջ առաջին 5 համարներու մեջ երբ կխոսվի Քարնուգին եւ իր ընտրյալներու մասին, գարձեք 4 եւ 5 համարներու մեջ այս մանուկներուն համար է որ գսվի։ Ասոնք այն մարդիկն են, որոնք չխառնակվեցան գիներու հետ, անոնք գույս են, անոնք յետևին Քարնուգին, ուր որ երթա անիգա, անոնք մարդոց մեջ են փրկվեցան իբրև երախայրիկ ընձայված Աստուծո։ Առաջին բդուղն էին ասոնք սիրներ մարդկության մեջ են փրկված։ Ուրեմն իբրև երախայրիկ ընձայված Աստուծո եւ Քարնուգին, ասոնք բնավ սուտ չխոսեցան, անփիծ են։ Այո, ասոնք անփիծ են սիրներ։ Եվ աղավնի նման երկինք բարձացան ու հրեշտակներու քունթի միացան, ինչպես Սուրբ Ներսես Շնորհալի հայրաբեդը իրենց նվիրված շարագանի մեջ գսե։ Եվ իրենց հիշադակի այս օրը, սիրելի քույրեր եղբայրներ, մեր աչքերը գուղենք Տիրոջ եւ գսենք դեր բոլոր ամմեղ մանուկները, որոնք այս կյանքի մեջ ենթարկվեցան խոխուղումի, ցեղասպանության, քու ժամանակները դասկսյալ Պետրեմի այդ մանուկներն մինչև այսօր աշխարհի 4 կողմերը։ Հիշե զանոնքներ արքայության մեջ եւ հրեշտակներուտ փաղանքի միացուրանոնց։ Եվ դեր քո արքայությամբ երբկաս մեզալ արժանի դարձուր հավիտենական կյանքը ժառանգելու։ Սիրելներ այս կյանքի մեջ ամեն տեսակ մեղքեր պիտի լան դժբախտաբար։ Ավետիստներու գողքին նաև սուքեր պիտի լան եւ բարիներու գողքին չարերն ալ պիտի լան։ Բայց միշտ հիշենք, որ այս կյանքը ժամանակավոր է, դերը մեր թիմած հավիտենական կյանքի դռները կփանա։ Եվ ես կուզեմ այժմ ցեզի ընթերցել աշխարհապարով Սուրբ Ներսես Շնորհալի գրած այս սկանչելի շարագանը Պետրեմի մանուկներուն նվիրված։ Ուրեմն այս շարագանները երկվին սիրելիներ արաբոդյան ժամերկության ընթացքին հարց ողորմյա դեր հերկնից եւ մանգունք շարագանները պիտի
ցեզի ընթերցեմ։ Գսե սուրբ ներսեշնալի հայրաբեդ։ Այսօր անմեղ սուրբ մանուկները իրենց դղայական դարիքին, այսինքն շատ մանուկ դարիքին, վաղամահ չարչարանքներով վգա եղան մարդեղությանը մեր հայրերուն դեր Աստվածը։ Մորմե նորապույս, նորափոխպոչ հասակի մեջ չարչարվեցան, բادرազմի մեջ նահատակվեցան քեզի համար, ով մեր հայրերուն դեր Աստվածը։ Արդ քու մոդդ բարեխոս ունինք երանելի սուրբ նահատակները, որոնք քեզի համար չարչարվեցան եւ նահատակվեցան Պետրեհեմի մեջ, ով մեր հայրերուն դեր Աստվածը։ Աստուծո ժողովուրդներ, ասոնց հիշադակին հավիդյան փառավորեցեք դերը, եւ այդ է որ գնենք այսօր, հավիդյան կփառավորենք դերը։ Դղայական երամներեն, այսի մանուկ երամներեն, խումբերեն, մադաղադունք նահատակներ սրախոխողը սպանդվեցան իրենց մայրերուն քրգին մեջ։ Աստուծո ժողովուրդներ, ասոնց հիշադակին հավիդյան փառավորեցեք դերը։ Եփրաթի դունեն փանավոր քարներ, որոնք սուրբ բادرակ մատուցվեցան Հերովտեսեն ինչպես ապելը գայենեն։ Աստուծո ժողովուրդներ, ասոնց հիշադակին հավիդյան փառավորեցեք դերը։ Ողորմիա շարագանը այսօր գատնասում մանուկները Հերովտեսեն գոդորվելով կու ծննդյանը ճշմարիտ վկաներ եղան դեր, ասոնց բարեխոսությամբ ողորմե ով փրկիչ։ Այսօր իրականացավ մարգարեին խոսքը, որ գսեր Ռամային ցայմը լացմը ողբ եւ գոց քուժեց։ Երեմիա մարգարեին խոսքերն է որ քիչ առաջ կարտացի։ Ասոնց բարեխոսությամբ ողորմե մեզ ով փրկիչ։ Սուրբ մանուկներու արյան հեղումով Պետրեհեմը ծաղկեցավ, անուշահոտ բادرակով Ռաքելն ալ փերգրեցավ, ասոնց բարեխոսությամբ ողորմե մեզի ով փրկիչ։ Դեր հերկնից շարագանը այսօր երկնավոր հոգեղեն զորքերու տասերուն հետ բանձացնելով գդոնենք հիշադակը սուրբ մանուկներուն, որոնք Պետրեհեմի մեջ գոդորվեցան եւ երկնքի հրեշտակներու տասերու մեջ տասվեցան։ Հերովտես մեծ սասումով եւ սպառնալիքով սրտմտեցավ, որովհետեւ Հրեաստանի Պետրեհեմ քաղաքի մեջ Արարիչին մասին ցայմը լսելով զարհուրեցավ եւ թողած նորածին թակավորեն։ Եվ փարգությամբ զայրացած զորքը Պետրեհեմ գրգեց եւ անորեն հրաման տվավ անոնց բադվիրելով անողոր մապարգոդորել նորահաս մանուկները։ Եվ զինվորները փութալով Պետրեհեմի վրա արձակեցան եւ զայն շրջաբադելով անողոր մապարգոդորեցին 2 տարեկանեն վար մանուկները, ըստ ինքներու գաթը մանուկներու արյունին հետ խառնելով։ Սուրբ մանուկները գծնձային ինչպես քարները հոդերու մեջ, որովհետև իրենց վարտակույն արյունը ընծայեցին փրկչին արյան փոխարեն եւ վեր թրջելով հրեշտակներուն հետ Քրիստոսեն բսակվեցան։ Իսկ միածին որդին անժամանակ Աստվածը չարաչար մահվան վճիռ արձակեց Հերովտեսին եւ սուրբ մանուկները Աբրահամի քիրգը թրավ։ Եվ վերջապես մանգունք շարագանը երանելի սուրբ մանուկները որպես քաչ նահատակներ Աստուծո որդին փոխարեն իրենց կյանքը դվին։ Եվ սուրբ մանուկներուն թիակները գարգուդեն զառնված նռնենի ծաղիկի նման էին ինգած սուրբ Պետրեհեմի մեջ։ Եվ սուրբ մանուկներուն հոգիները աղավնիներու երամներու նման երկինք դրան եւ երկնքի հրեշտակներուն հետ տասվեցան։ Հավասիկ սիրելներ, այս երանելի սուրբ մանուկներուն հոգիները աղավնի նման երկինք դրան եւ հրեշտակներուն հետ տասվեցան։ Թող բարեխոսը լան այդ մանուկները աշխարհի բոլոր մանուկներուն համար, որ դերը բահե բահբանե մեր բոլորի մանուկները, բոլոր ազգերու մանուկները, եւ բոլորն ալ Քրիստոսի դառնան եւ Քրիստոսը ճանչնան, ու այս մանուկներուն հետ Պետրեհեմի մանուկներուն հետ հավիտենական կյանքը ժառանգեն։ Աստված լուսավորե հոգիները, բոլոր սիրելներ նահատակներուն եւ բոլոր անմեղ զոհերուն, որոնք այս աշխարհին մեջ կինան, ինչպես Գայենի գողմե իր ապել եղբայրը նահատակվեցավ։ Քրիստոսի խաղաղությունը, ներկայությունը բոլորին վրա ալա եւ սիրելներ օրը, երանելի օրը, այս աշխարհի բոլոր անարդարությունները պիտի ազատենք եւ ամենքս Քրիստոսի ներկայության հավիտենական կյանքի մեջ պիտի ապրենք։ Փառք իր սուրբ անվան եւ օրտնյալ իշադակ Պետրեհեմի ամեղ մանուկներուն եւ բոլոր մանուկներուն, որոնք պատմության ընթացքին ամմեղորեն նահատակվեցան եւ այսօր հրեշտակներու խումբին մաս կգազմեն։ Աստված ձեզ արադաբես թողորտնե, բարի եւ օրտնյալ օր ձեր բոլորին։